Լաչինի Միջանցքի շուրջ իրավիճակը հանգուցալուծելու վերաբերյալ Հայաստանի երկու պահանջներից միայն մեկն է բավարարել Եվրոպական դատարանը իր միջանկյալ որոշմամբ։ Միջազգային դատարանը Բաքվին պարտավորեցրել է ձեռնարկել բոլոր միջոցները ապահովելու միջանցքով Հայաստանում բուժման կարիք ունեցող ծանր հիվանդների և ճանապարհին առանց սննդի և գոհության անհրաժեշտ միջոցների մնացած այլոց տեղաշարժը, նաև վերականգնել գազամատակարարումը։ Միջանցքը բացելու ուղիղ պահանջ ՄԻԵԴ-ը Ադրբեջանին չի ներկայացրել։ Չնայած որոշումն ուժի մեջ է Երևանից, Բաքուն սակայն դեռ չի կատարել այն, թույլ տալով ճամփին մնացածներին տուն հասնել, իսկ հիվանդներին բուժման Երևան։ Արդեն 11 օր է Ադրբեջանի քաղաքացիները փակ են պահում Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը։ Այս նշանակում է, որ առաջին հերթին դա առողջական խնդիրներ ունեցողները բարձ է, ակնհայտ է, երկրորդ հերթին մարդիկ, ովքեր որ մնացել են ճանապարհին առանց օթևանի կամ առանց ապրոստի միջոցների, այսինքն Արցախում են մնացել կամ մնացել են Հայաստանում Արցախից կամ Արցախից Հայաստան կամ Հայաստանից Արցախ ճանապարհին, անկախ նայից թե որ հատվածում է, իրանք իրավունք ունեն, իրանք պարտավոր Ադրբեջանը պարտավոր է ապահովել այդ մարդկանց անվտանգ անցումը իր ճանապարհով։ Սա է շրջանակը կարծում եմ ինչ որ գրված է որոշման մեջ, էլի որ հստակեցնենք։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանի գնահատմամբ ՄԻԵԴ-ի որոշումը արտացոլում է օբյեկտիվ իրականությունը, ինչու չի բավարարվել հայկական կողմի հիմնական Լաչինի Միջանցքի ապաշրջափակման պահանջը։ Դատարանից ակնկալել, որ ինքը միայն ասելու էր, որ բացեք ընդհանրապես, այդ սխալ կլիներ, որովհետև դատարանը երբեք տենց բան չէր ասի, որովհետև դատարանը ցանկացած իր գործողություն պետք է կապի ինչ որ կոնկրետ իրավունքի հետ, այս դեպքում երկրորդ երրորդ հոդվածներով պաշտպանող իրավունքի արժեքների հետ։ Դատարանը ունի որոշակի սահմանափակվածություններ, այսինքն դատարանը այդ միջանկյալ միջոց կիրառելու շրջանակը կամ այդ գործերի շրջանակը իր նախադեպային իրավունքի տրամաբանության տակ սահմանափակված է կոնվենցիայի երկրորդ կյանքի իրավունքը պաշտպանող և երրորդ, որ մարդկային դաժան արժանապատվությունը վաստացնող վերաբերմունք հարգելքի հոդվածն է։ Եվրադատարանը Ադրբեջանին ցուցում է տվել ազատ տեղաշարժ ապահովել հիվանդների և անօթևանների համար, բայց արդյոք սա նշանակում է, որ Հայաստանի քաղաքացիները այս որոշմամբ կարող են մեկնել Արցախ կամ Արցախի բնակիչը, որ հիվանդ չէ ու սննդի կարիք չունի, արդյոք Ստրասբուրգի դատարանի որոշմամբ կարող է մեկնել Երևան։ Կիրակոսյանն այստեղ հիշատակում է դատարանի հուղմը նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությանը, ինչը հենց այնպես չէր արվի։ Ըստ դրա 6-րդ կետի Ադրբեջանը երաշխավորում է Լաչինի միջանցքով քաղաքացիների տրանսպորտային և բեռնատար միջոցների երթևեկության անվտանգությունը երկու ուղղություններով։ Բաքուն երբեք աչքի չի ընկնում Եվրոպական դատարանի որոշումներն ու վճիռները կատարածելով, ինչ կլինի, եթե երեկվա որոշումն էլ մնա թղթի վրա։ Ըստ Հայաստանի կառավարության ներկայացուցիչի, այս հարցը կհասնի մինչև Եվրոպայի խորհուրդ, կքննարկվի Բաքվի նկատմամբ քաղաքական պատժամիջոցների հարցը։ Ի վերջո, ինչպես Ադրբեջանը պետք է կատարի այս որոշումը, երբ Եվրոպական դատարան ներկայացրած իր փաստարկներում պնդել է, թե ինքը կապ չունի Լաչինի Միջանցքի հետ, ավելին ռուս խաղաղապահներն են փակել ճանապարհը, իսկ էկոակտիվիստներն էլ ընդամենը բողոքի ակցիա են անում։ Միջազգային իրավունքի մասնագետ Արաղ Ղազարյանի կարծիքով Բաքուն պետք է նրանց հորդորի բացել ճանապարհը, հակառակ դեպքում պետք է ոստիկանությանը գործի դնի այնպես, ինչպես անում է սովորաբար։ Օրենքով սահմանված կարգով պետք է ցրի իրանց, ուշ պետք է իրարի։ Սովորաբար ոնց են հանրահավաքի։ Հիմա իրանք այդտեղ պատկերացեք հավաք են անում։ Դա հավաքների ազատության իրավունքով է, որը օրենքի խախտում է։ Վստահ եմ Ադրբեջանի օրենքն էլ է խախտում, որտեղ Ադրբեջանի օրենքով էլ Վենետիկի հանձնաժողովը փորձակնություն է անցել, որտեղ շատ ճանապարհը իրանք չունեն փակել։ ՄԻԵԴ-ի երեկվա որոշումը ընդդեմ Ադրբեջանի այս տարի ներկայացրած հիմնական գանգատի շրջանակում է։ Եվրոպական դատարանը իր վճռում կարող է անդրադառնալ այս հարցին։ Լաչինի Միջանցքը փակ պահելով արդյոք Ադրբեջանը խախտել է արցախցիների կյանքի և խոշտանգումների ձերծ մնալու իրավունքները։ Քննությունը սակայն կարող է տարիներ ձգվել։ ՄԻԵԴ-ի պահանջը չկատարելու օրինակ է ընդդեմ Մոսկվայի որոշումը։ Ուկրաինան այս տարեսկզբին դիմել էր ՄԻԵԴ, խնդրելով պարտավորեցնել Մոսկվային դադարեցնել քաղաքացիական անձանց և քաղաքացիական օբյեկտների վրա հարձակումը, և չնայած Եվրադատարանը բավարարել էր Ուկրաինայի դիմումը, բայց մինչ օրս ընդդեմ Մոսկվայի կայացված որոշումը մնում է թղթի վրա։